Պարոն Եղազարյան, ինչպես դուք նաև ընթերցեցիք, պաստորին անհրաժեշտություն է առաջացել այս օրենքը բերելու, և նախագծի հիմնավորման մեջ նշված է, որ նախագծի ընդունումը պայմանավորված է ոստիկանության ուսումնական հաստատությունում ընդունելությունը խթանելու, ոստիկանությունում առաջացող թափուր հաստիքները առավել արդյունավետ համալրելու անհրաժեշտությամբ, և պաստորին ձեր իսկ վերլուծությամբ պարզ է դառնում, որ 2009-ից սկսած բավականին նվազել են և դիմորդների թիվը կրթական համալիրներում, և նաև այդ միջին օղակի պաշտոնյաներին համալրելու թիվն է նվազել։ Դա նշանակում է, որ ոստիկանության հանդեպ հեղինակությունը արդյոք այս տարիներին, դուք մշտապես խոսում եք դրա մասին, որ ռեֆորմներ եք իրականացնում, որպեսզի ոստիկանության հեղինակությունը բարձրանա, առանձին ոստիկանների հանդեպ հեղինակությունը բարձրանա, այս ձեր իսկ վերլուծություններով, որովհետև մենք կողքից դիտորդ ենք, դուք պաստորեն ներսից գիտեք ձեր խոհանոցը, ինչու է այսքան նվազել հետաքրքրությունը, այն դեպքում, երբ մենք ունենք նաև գործազրկություն, և որն է պատճառը, որ այդ պաշտոններում համալրելու համար դուք նաև առաջարկում եք բարձրագույն կրթությամբ մարդկանց, որոնք ոստիկանական այդ համալիրից, այսինքն կրթությունից դուրս են, ձեր իսկ վերլուծությունը խնդրում եմ պատճառների մասին խոսեք։ Շնորհակալություն։ Բանը նրանում է, որ բավականին պարզ պատճառ է, ինչ վերաբերում է մեր կրթահամալիրի մասով, ընդհանրապես ասեմ, որ այնտեղ սովորողները քոլեջում 2 տարի և ակադեմիայում 4 տարի փաստորեն չեն ստանում աշխատավարձ։ Այս պայմաններում կարծում եմ այստեղ գրավչության մասին որևիցե խնդիր, որևիցե խոսք լինել չի կարող։ Ընդհանրապես կրթաթոշակ է, կարծեմ 5000 մինչև 6000 դրամի չափով, ինչով բոլորիս հասկանալի է, որ դա անհնարին է ընտանիք պահել կամ գոյատևել։ Խնդիրը նրանում է, որ ոստիկանները օրենքի ուժով, մեր կրթահամալիրի սովորողները նույն ոստիկանության ծառայողներ են, և այստեղ այդ սոցիալական անհավասարությունը մենք փորձել ենք այս օրենքով դա շտկել։ Ինչ վերաբերում է հեղինակությանը, ես ձեզ ուղղակի հավաստիացնում եմ, որ մենք այնպիսի մեծ հոսք ունենք այդ դրսի եկողների, որ ուղղակի չենք հասցնում այդ կադրային մեր աշխատանքները կազմակերպել, բայց ցավոք սրտի այսօր մենք կաշկանդված ենք հենց այս օրենքի պայմաններով։ Երբ դուք ասեցիք, որ բարձրագույն կրթությամբ մենք մարդիկ ենք ընդունելու, ես նշեցի, որ խոսքը գնում է մասնագիտացված բարձրագույն կրթությունների մասին, դրանց ցանկը պիտի սահմանի կառավարությունը, այնպես չի, որ մենք ասենք գյուղատնտեսական կրթություն բարձրագույն ունեցողին, բերենք նշանակենք օպերլիազոր կամ ինչ-որ ուրիշ համապատասխան պաշտոնի, սա հստակ սահմանված է լինելու կառավարության որոշումով, իդեպ նախկիններում դա եղել էին, շուրջ 100 մասնագիտությունների ցանկ կա, որտեղ մենք գիտեք շատ տարբեր ստորաբաժանումներ ունենք։ Իհարկե էլի թեմային չի վերաբերում, բայց անդրադառնամ հեղինակությանը, մեր ոստիկանությունը Հայաստանի թե միջազգային ասպարեզում, թե ԱՊՀ շրջանակներում բավականին բարձր հեղինակություն ունի, մեր բարեփոխումները, ինչի մասին նշեց փոխոսնակը, նույնպես օրինակելի են, մասնավորապես նույն Ռուսաստանի Դաշնության համար, նույն Ղրղստանի համար, մեզանից բավականին այսպես փորձ են իրենք վերցրել, կարծում եմ սա ևս ցուցանիշ է մեր աշխատանքների։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն գեներալ, ուղղակի Աջեմյան համեցեք։ Պարոն Եղազարյան, մի կողմից դուք ասում եք, որ աշխատավարձը ցածր են, դրա համար նվազել է հետաքրքրությունը։ Ընդհանրապես չկան։ Մյուս կողմից ասում եք, որ դրսից շատ կա հոսք, այսինքն կա հետաքրքրություն։ Այ դրա մասին եմ ուզում ձեզ հարցնել, որովհետև պարոն Շարմազանովը խոսեց այն մասին, որ եթե գողություն է տեղի ունենում, անմիջապես դիմում են ոստիկանությանը, բայց ես շատ դեպքեր գիտեմ, որ այդ
դեպքեր, որ այդ ոստիկանները կամ պատասխանատուները առանձնապես հետաքրքրված չեն գործերով, պետք է անդադար իրենց հիշեցնել, շահա գրգռել միգուցե, դուք որ ասում եք, դրսից կա այդ հետաքրքրությունը և դրա համար որոշում եք, այսինքն նախագիծ եք վերել, որպեսզի ավելի մեծացնեք, այսպես ասած, հետաքրքրությունը, նաև մի հարց եմ ուզում տալ, այդ 3 և 6 ամսվա ուսումնառությունից հետո մասնագիտական որակավորում տալը, ես ինքները դուք համարում եք, որ 3 ամսում հնարավոր մասնագիտական որակավորում ստանալ։ Ու սկսեմ պատասխանել ձեր նոր հարցից, բանը նրանում է, որ օրենքում ամրագրված է 6 ամիս, 3 ամսվա այդ հատվածը ընդամենը ժամանակավոր մեզ համար գործիք է, որ կարողանանք այդ կրծեր մեր անձնակազմը համալրել, որտեղ մեծ հոսունելություն կա։ Եվ դա ժամանակավոր երևույթ է, մինչև 18 թվականն է գործելու, որից հետո էլի կանցնենք 6 ամսի, իհարկե, մենք ինքներս գիտակցում ենք, որ պիտի լուրջ պատրաստում լինի մեր այդ կրծեր անձնակազմը, ուստի 6 ամիսը մնում է 6 ամիս։ Դա ժամանակավոր երևույթ է, ինչ վերաբերում է նրան, որ դուք ասում եք ռոճիկները, խոսքը գնում էր կրթահամալիրի մեր անձնակազմի մասին, նրանք չեն ստանում փաստորեն որևիցե լուրջ այսպես նյութական հատուցումներ, դա ընդամենը մի փոքր բան էր, ասեցի, այդ 5000 դրամն էին ստանում, իսկ հիմա մենք գոնե ուզում ենք տալ մինիմալ աշխատավարձ, այնտեղ կարծեմ 60000 դրամի չափով։ Ինչ վերաբերում է ոստիկանության աշխատակիցների վարձատվությանը, վերջին ժամանակներս ես ուղղությամբ ևս գիտեք, նոր ես կոեֆիցիենտով պարագայում աճել է և հիմնականում այդ միջին մեր սպայական անձնակազմի աշխատավարձները, հաշվենք, որ դա բավարար է։ Դրսի հրապուրիչ լինելը դրսից նաև մեր մասնագիտության ընդհանուր այդ ռոմանտիզմով է պայմանավորված։ Ես բացառում եմ այն երևույթը, որ դուք ասում եք շահագրգռվածություն պիտի լինի, ուղղակի ոստիկանական աշխատանքը այնպիսին է, որ բոլոր հանցագործությունները ցավոք սրտի չէ, որ բացահայտվում են, բայց այդ ուղղությամբ շատ լուրջ աշխատում ենք, սա էլ մասնագիտական մեր ունակությունների բարձրացման տեղ ունի այստեղ։